Ուրեմն ես պետք չի ձեր ժողովրդավարությունը վերցեք, գնացեք ստեղ, ես պետք չի կոշիկի տակ եմ դրել, տակացուի վրա եմ կպցրել կանադական դրոշը այդ տերևով, հա, հիմա կոշիկիս տակն է, դա, եթե պետք կլինի, կանադայի դեսպանին կարող եմ ցույց տալ, ինչքան հաճատող կան հիմա, հիմա այդ հաճատողները քիչ են, այսինքն դեսպանատները գալիս են, սկսում են հաճացնել, ճիշտ ասած, մենք չենք ուզենա, որ մեր ընդդիմադիր գործընկերները, մենք հարգում ենք իրենց, բայց չենք ուզենա, որպեսզի այդպիսի համերաշխության մեջ մտնեին, ուրեմն իշխանությունների հետ բազմաթիվ, շատ կարևոր և սկզբունքային հարցեր։ Իսկ Հայաստանի ամբողջ քաղաքականությունը այն է, որ ադրբեջանցիները Հայաստանը կարողանան անցնել մտեն Թուրքիա։ Բայց այդպիսի գրեհիկ բացատրություն, այսպիսի հոգևոր թեմայի իհարկե անսպասելի էր։